Ֆորտունա եթերում լրատվության ժամը, ես Անիտ Կարապետյան եմ, բարև ձեզ։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից Լոռու մարզի մանկապարտեզներին շարունակվում է սննդամթերքի հատկացումը։ Այս անգամ Հերթը Թումանյանի տարածաշրջանինն էր, Սարգիս Գոգորյանի ռեպորտաժը։ Ինչպես նախապես տեղեկացվել էր ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակից, Լոռու մարզում շարունակվում է սննդամթերքի բաշխումը նախադպրոցական ուսումնական հաստատություններին։ Գործընթացը Վանաձորում ավարտելուց հետո բեռնատարները կանգ առան Ալավերդի քաղաքում։ Թումանյանի տարածաշրջանի բոլոր շուրջ 20 մանկապարտեզները արդեն ստացել են Կարեն Կարապետյանի կողմից հատկացվող սննդամթերքը։ Նախաձեռնության նպատակն է առավել հագեցած դարձնել երեխաների սննդակարգը և աջակցել սուղ միջոցներ ունեցող համայնքներին։ Կրթարանները մշտապես պատգամավորի ուշադրության կենտրոնում են։ Կարեն Կարապետյանը քանիցս հայտարարել է, որ կրթության ոլորտի առաջընթացը պետք է սկսել այստեղից։ Բոլոր նախակրթարաններին սննդամթերք հատկացնելու պրոցեսն է հիմա գնում մարզի բոլոր 100-ից ավելի նախակրթարաններին, և ինչպես միշտ այս անգամ նույնպես մեր պատգամավորը ոչ մի խոստում էլ չտվեց, եթե հիշում եք, բայց գործը արվում է և պետք է արվի, որտև այս սննդամթերքը իրոք փորձը ցույց տվեց, որ շատ է պետք մեր նախակրթարաններին, որպեսզի բազմապիսի սննդամթերք լինի, թարմ լինի։ Թումանյանի տարածաշրջանի համայնքների և մասնավորապես շրջկենտրոն Ալավերդի քաղաքի մանկապարտեզներում լավ գիտեն այս աջակցության նշանակությունը, ամիսներ շարունակ կարողանում են ըստ պահանջի կերակրել փոքրիկներին, մինչև անգամ խնայողություններ անելու հնարավորություն է տրվում, որն էլ ծախսվում է այլ կարևոր խնդիրներ լուծելու համար։ Ամենակարևորը, սակայն, հարյուրավոր փոքրիկների ճիշտ սննդակարգն է, ասում են, եւս մի քանի ամիս այս հարցում անհանգ ստանալու առիթ չեն ունենա։ Շուրջ արդեն 10 տարի ավել է, մենք նրանից ստանում ենք սնունդներ, որը ավելի է լիարժեք դարձնում մեր երեխաների ամենօրյա ճաշացուցակը։ Երեխաների և առողջության, և աճի զարգացման համար սա մեծ ներդրում է։ Միշտ մեր համայնքի կողքին ա եղել, մեզ օգնել է մանկապարտեզի սննդի հարցով և մնացած այլ հարցերով։ Պարոն Կարապետյանը առաջին անգամ չէ, որ օգնություն է ցուցաբերում մանկապարտեզներին, հատկապես սննդամթերքի առումով։ Այնքան է կարևոր, որ նախադպրոցական հաստատությունում է զարգանում երեխան, նրա ֆիզիկական աճը, առողջության ամրապնդումը, պես որ այս հավելավճար սնունդը իհարկե շատ կարևոր է երեխայի զարգացման համար, առողջ սերունդ աշճարակելու, կրթելու գործում։ Մարդի ինքը խոստումներ չի տալիս, բայց մշտապես մեր թիկունքում մենք զգացել ենք իրեն թիկունք լինելու կարգը, որ մշտապես ուշադրության կենտրոնում է պահում նախադպրոցական ուսումնական հաստատությունները։ Բացի պարբերաբար սննդամթերքի հատկացումը, Ալավերդիում ևս մեկ կարևոր ներդրում են մատնացույցանում Կարապետյանների ընտանիքի 5 միլիոն դոլար ներդրումը, մանկապարտեզների կառուցման ծրագրում նաև այս քաղաքն է։ Շենքի կառուցումը ակտիվ ընթացքի մեջ է։ Տաշիրի և Ստեփանավանի արդեն շահագործվող մանկապարտեզներին առաջիկայում կավելանան նաև Ալավերդու, Սպիտակի և Իջևանի գերժամանակակից մանկապարտեզները։ Մեր նախադպրոցական հաստատությունների ես էլ որիորդ անգամ իրակողմից օգնություն ցուցաբերվում, որը իր հերթին համ բազմազանությունն ավարտացնում սննդի երեխաների, համ մեծ օգնություն համայնքային բյուջեին, որովհետև կապված ֆինանսական խնդիրների հետ սա մեծ օգնություն է մեզ համար։ Կարող եմ ասել, որ շարունակվում է շինարարությունը նաև նոր մանկապարտեզի, արդի մանկապարտեզա լինելու։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից Լոռու մարզի բոլոր նախադպրոցական ուսումնական հաստատություններին սննդամթերքի բաշխման գործընթացը այսքանով չի ավարտվում, շուտով աջակցության պետք է սպասեն մարզի մյուս համայնքների մանկապարտեզները։ Սարգիս Գոգորյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Օրեր առաջ էլ սննդամթերք են ստացել Վանաձորի բոլոր մանկապարտեզները, այժմ այդ մասին։
Ազգային ժողովի ընտրությունների քարոզարշավով պայմանավորված դադարեցվել էին Տաշիր բարեկորցական հիմնադրամի ծրագրերը, բուն ընտրաշավի ժամանակ եւս հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը ճիշտ չի համարել անդրադառնալ այդ ծրագրերին։ Օրերս պատգամավորի գրասենյակից հայտնեցին, որ ծրագրերը կրկին շարունակվում են։ Առաջին ուղղությունը Վանաձորն էր, հայտարարության մեջ նշվում էր, որ սննդամթերք կհատկացվի Վանաձորի երկու տասնյակ մանկապարտեզներին։ Մեկ օր անց հերթական ծրագիրն իրողություն է, 20 մանկապարտեզների հարյուրավոր փոքրիկների համար առաքված սննդամթերքը բաշխվեց նույն օրը։ Լինելով տարբեր համայնքներում ունենալով բազմաթիվ հանդիպումներ, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը վերստին արձանագրել է, որ ցավոք ֆինանսական սուղ հնարավորությունները թույլ չեն տալիս նախակրթարանների երեխաների համար ապահովել սննդամթերքի լիարժեք բազմազանություն։ Դրա համար կան օբյեկտիվ, բայց առավել հաճախ սուբյեկտիվ պատճառներ, մասնավորաբար համայնքային բյուջեների ոչ ճիշտ և արդյունավետ օգտագործումը, համայնքների ավականիներին բյուջեները լուրջ հսկողության տակ պահելու և ծախսերը առավել թափանցիկ դարձնելու կոչից զատ։ Հայտարարության մեջ նշվում էր նաև, որ Կարեն Կարապետյանը և Տաշիր բարեկորցական հիմնադրամը պարբերաբար են աջակցում նախակրթարաններին, այսուհետևս շարունակելու են աջակցել։ Պատգամավորի կարծիքով անթույլատրելի է որևէ չարաշահում կամ անփութություն, առավել ևս այն դեպքում, երբ դա կարող է վնասել մեր երեխաների անհոգ մանկությանը։ Երեխաների համար առավել հագեցած և բազմազան սնունդ ապահովելու նպատակ ունենալով, պատգամավորը տարիներ առաջ է սկիզբ դրել այս նախաձեռնությանը։ Մանկապարտեզների տնօրենները արձանագրում են, որ վերջին աջակցության շնորհիվ ամիսներ շարունակ հնարավոր է եղել լիարժեք սնունդ ապահովել փոքրիկների համար։ Կալորիականությունը բարձր սննդամթերք ենք տալիս։ Նախորդ անգամվա աջակցությունը շուրջ 3-4 ամիս մեր երեխաներին կալորիականությունը, իրենց ստացված օրաբաժինը ավելացավ, այն որ պետությունը պիտի հոգար, ինքը հոգաց նրանց մասին։ Մանկապարտեզների ներկայացուցիչները արձանագրում են նաև, որ Կարեն Կարապետյանը թեև խոստումներ չի տվել, օր առաջ իր ձեռքն է մեկնում, եւս մի քանի ամիս հարյուրավոր փոքրիկների սննդակարգի հագեցումն ու զգալի փոփոխությունը անշուշտ կարևոր է, մանկապարտեզներում դրա նշանակությունը լավ գիտեն։ Երբեք խոստումներ չի տալիս, ավելի շատ կատարում է, քան խոստումներ տալիս, եւ կարելի ասել միակ պատգամավորներից է, որ իր գործը ինքը գիտի շատ լավ և կատարում է բարեխղճորեն։ Ամբողջ քարոզարշավի ընթացքում պարոն Կարապետյանը ոչ մի խոստումներ չի տվել, բայց փաստորեն ընտրություններից անմիջապես հետո մեր կողքին է, մեր փոքրիկներին աջակցում է։ Կարեն Կարապետյանը միշտ եղել է մեր մանուկների կողքին, այսօր էլ բացառություն չէ։ Նորից կանգնած է մեր մանուկների կողքին, մեր կողքին այդ մեծ մարդուն, այդ բարի մարդուն, այդ լավ մարդուն, որ երբեք ինքը ցույց չտալով այդ ամենը, չխոսելով, չխոստանալով, բայց անթատ մենք զգում ենք նրա ներկայությունը մեր կողքին։ Կրկին անգամ անակնկալ մեր մեծն լորեցի, արդեն իսկ ընտրված պատգամավոր, ժողովրդի սիրելի Կարեն Կարապետյանի կողմից իր հոգատությունը երեխաներին է։ Նա ու ես համոզված եմ, երբեք մարդու բարերարությունը չի անցնելու, քանի որ ամպագորգոր ոչ մի խոսք չենք լսել իրեն կողմից, ոչ միայն մարդը լրեկած անում է հանում իր հայ ազգին, հանում երեխաներին։ Վերստին արձանագրեմ, որ Լոռու մարզի վարկանիշային ընտրակարգով ամենաբարձր ցուցանիշներով ընտրված պատգամավորը բազմաթիվ հայրենանվեր ծրագրերին զուգահեռ նախակրթարանները համարում է զարգացած կրթական համակարգ ունենալու հիմքը, և պատահական չեն այս ուղղությամբ արված միլիոնավոր դոլարների ներդրումները։ Մոտ օրերս կհայտարարվի նաև մարզի այլ տարածաշրջանների նախակրթարանների համար սննդամթերքի հատկացման ծրագիր իրականացնելու մասին։ Սարգիս Ոգորյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Վթարանության 4-րդ կարգ ունեցող տպագրիչների 7 շենքի տանիքը փլվում է շենքի անմխիթար վիճակի համար, ովքեր են մեղավոր, և քաղաքապետարանն ինչ որոշում է կայացրել խնդրի հետ կապված։ Պատմում է Հերմինե Յավրյանը։
Վանաձորի տպագրիչների 7 շենքի երկրորդ ճգամուտքում օրերս փլվել է տանինքի մի հատվածը։ Շենքը վթարայնության 4-րդ կարգի է եւ հակառակային բանի, որ այստեղ բնակվել է վտանգավոր է եւ ոչ թույլատրելի, այնուամենայնիվ շենքի 12 տներից 4-ը բնակեցված են։ Նշված ճգամուտքի առաջին հարկում ապրում է մեկ ընտանիք։ Բնակիչ Հեղինե Մելքոնյանի խոսքով փլուզումը տեղի է ունեցել գիշերով, ուստի եւ ոչ ոք չի տուժել, սակայն ամեն օր ելումուտ են անում եւ աստված մի արած է, տանինքի մնացյալ հատվածը եւս կարող է ցածթափվել։ Ամեն ինչ սկսվել է կաթոլիկից։ Շենքը կառուցվել է 1930-ականներին եւ մասամբ շահագործվում է մինչ օրս։ 88-ի երկրաշարժից շատ չի տուժել, ասում է Վանաձորի քաղաքապետարանի ճարտարապետական բաժնի ղեկավարը։ Անմխիթար վիճակի հիմնական մեղավորը բնակիչների անբարեխիղճ վերաբերմունքն է։ Երկու շենքի միջհարկային ծածկերն այն ժամանակվա նորմերով կառուցել են փայտի ծածկով, փայտե հեծաններով, երբ որ երկրաշարժը եղել է, նկարներն է կարող եմ ցույց տալ, երկրաշարժից գրեթե վնասվածք չունի շենքը։ Ճաքեր չկան, հաստ 70 սանտիմետր հաստությամբ պատերով շենքեր են, մանավանդ փայտի ծածկով է թեթև են եղել, այտենց չեն վնասվել։ Ուղղակի երևի մտածելով, որ շենք պետք է քանդվի, նորը կառուցվի, սկսել են իրանք իրանց շենքը թալանել։ Միջհարկային ծածկերն են ապամոնտաժել, այդ հեծանները հանել են, չգիտեմ արդեն ինչ նպատակով օգտագործելու եւ այլը, հետո արդեն խնդիրը ոնց ասած փակուղի է մտել արդեն ու շենքի ճակատագի անորոշ եղել, արդեն բնականաբար խնամք չի եղել, տանիքը սկսել է կաթել, տանիքի փայտի կոնստրուկցիաները սկսել են քայքայվել, փթել, հիմա այդ մանր փլուզումները տենց բնականաբար պետք է եղնեի։ Նշված եւ համեմատաբար բարվոք վիճակում գտնվող տպագրիչների 5 շենքի տանիքի նորոգման համար անհրաժեշտ է 7-ից 8 միլիոն դրամ գումար, սակայն կոսմետիկ նորոգումը նպատակահարմար չէ։ Ամրացումը նույն ծախսերը կպահանջի, ինչ նոր շենք կառուցելը, սակայն ավելի փոքր մակերեսով սենյակներով, ուստի ոչ մեկը, ոչ էլ մյուսը ներկայումս սպասելի չեն։ Շենքի հիմա միայն տանիքը նորոգելը տեխնիկապես հնարավոր չէ եւ նպատակահարմար էլ չէ, որովհետեւ հիմա եթե մենք բյուջեից փող դուրս գրենք եւ տանիքը նորոգենք, դուրս է գալիս, որ մենք այդ փողը ուղղակի մսխում ենք, որովհետեւ եթե ունենք խնդիր շենքի ամրացման, միջհարկային ծածկեր կառուցելու, առանց դրա անելու տանիքը փոխենք, դա անիմաստ կոսմետիկ ինչ-որ ծախս կլինի շենքի համար։ Որպես մասնագետ կարծում եմ ճիշտը նորը կառուցելն է, որովհետեւ դրան ինքը քաղաքաշինական առումով, ճարտարապետական առումով, որպես բնակարաններ, իրենց սենյակների դասավորությամբ անհարմար են արդեն այսօրվա նորմերի մեջ չեն տեղավորվում։ Մելքոնյանների ընտանիքը շենքում բնակվում է 1962-ից, մինչ այժմ այն չի բարեկարգվել։ 2001 թվականին բնակիչների դիմումի համաձայն շենքի վթարայնության 4-րդ կարգն իջեցվել է 3-րդի եւ բնակիչները շարունակել են ապրել այդտեղ։ Վերջիններս նաեւ տարիներ առաջ մերժել են Լիսի հիմնադրամի կողմից այլ բնակարանի տրամադրման առաջարկը, արդյունքում շենքի վիճակը վատթարացել է, հասնելով փլուզման աստիճանի։ Քաղաքապետարանի կողմից ընտանիքին հորդորել են լեկել բնակարանը, սակայն իրենց խոսքով Մելքոնյանները գնալու տեղ չունեն։ Որոշակի հատվածներում իհարկե վտանգը կա, բայց հիմնական որ տանը որ ապրում են, այտենց այս պահին չոր փլուզման վտանգ եւ այլը չկա, տեղում որ նայեցի, այտենց խնդիր չկա։ Համատիրությունների, կոմունալ տնտեսության եւ ճարտարապետական բաժինների ու համայնքի ղեկավարի մասնակցությամբ շենքի հետագա ճակատագիրը դեռ կքննարկվի, իսկ մինչ այդ քաղաքապետարանի եւ փրկարար ծառայության կողմից կատարվում է վիճակի գնահատում, աշխատանքներ են տարվում շքամուտքը մաքրելու ուղղությամբ։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Լոռու մարզի դպրոցներում շարունակվում են ստեղծվել սմարտ դասարաններ, շարունակվում է նաև քայլեր ձեռնարկվել մարզի կրթական բարեփոխումների իրագործման ճանապարհին։ Այս օղակում փորձի փոխանակման դասընթաց էր մարզի Գյուլագարակ համայնքում։ Գյուլագարակի միջնակարգ դպրոցի 8-ի դասարանն է։ Այստեղ դասավանդողներն այսօր համայնքի ուսուցիչները չեն, դասերն անց են կացնում Վանաձորի 4-րդ դպրոցի ուսուցիչները։ Մարզի ղեկավարի անմիջական հանձնարարականի համաձայն մարզի տարբեր համայնքների կրթական հաստատությունների միջև մեծ ոգևորությամբ անց են կացվում հեռավար դասընթացներ։ Այս նախաձեռնությունն էլ ծնվել է հեռավար դասընթաց անցկացնելու արդյունքում, որն էլ Մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության կողմից ողջունվել է։ Եվ մենք 5 մասնակետով որոշեցինք գալ եւ տեսադասերի, տեսասայիկների միջոցով դասերն ստեղում անցկացնել։ Հիմնական ինձ համար նպատակ էր հետապնդում փորձի փոխանակումը։ Սմարտ մարզուղին բռնած մարզում մարզի ղեկավարի հանձնարականով դպրոցներում ստեղծվել են սմարտ դասարաններ, հագեցվել անհրաժեշտ գույքով, էլեկտրոնային գրատախտակներով։ Այս դասն էլ անցկացվեց վերնշվածի առկայությամբ։ Ճիշտ
Ճիշտն ասեմ, նույնիսկ մի փոքր զարմացել եմ, բավականաչափ ակտիվ երեխաներ էին, ակտիվորեն մասնակցում էին դասին ու կարելի է հասկանալ նաև, որ երեխաները ինքնին ավելի պատասխանատու ձևով էին պատրաստվել այսօրվա դասերին, բայց ընդհանուր բնույթով բազային հիմքային գիտելիքները բավականաչափ հարուստ էր երեխաների մոտ, չէի ասի, որ կարելի է տարբերակում դնել գյուղական բնակավայրերի եւ քաղաքային բնակավայրերի մեջ։ Մարս կենտրոնից գյուղագարակում դասավանդեցին 5 մասնագետ՝ աշխարհագրություն, հանրահաշիվ, հայոց լեզու, երկրաչափություն, անգլերեն եւ ֆիզիկա առարկաների։ Այդ երեխաները փակ հաստու շատ լավ մասնակցում են, շատ հետաքրքիր է, շատ հաճելի եւ շատ ուսումնալի գործ է սա, ամտիր բան է։ Վերջում կանցկացվեն նաև դասակնարկումներ, կքննարկվեն դրական ու բացասական կետերը, երկողմ ուսուցիչները կհասկանան իրենց հետագա անելիքները։ Իսկ հաջորդիվ գյուլագարակի դպրոցի ուսուցիչները կդասավանդեն 4-րդ դպրոցում։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, գյուլագարակ։ Ստեփանավանում փորձել են պարզել, թե ինչպես կարելի է բնակարաններում պահպանել ջերմություն։ Սեմինարի ավարտին է խորհրդանշական 102 ծառը տնկվել Ագարակամայքում։ Վաչե Մատինյանն է պատմում։ Ստեփանավանում կայացավ սեմինար քննարկում բնակարանների ջերմակայունացման եւ անտառների պահպանության վերաբերյալ, որին մասնակցում էին Լորե Էկոակումբի անդամները եւ Վրաստանի ժամանած երիտասարդներ։ Սեմինարի հիմնական նպատակն էր քննարկել անտառների պահպանությունը այլընտրանքային էներգիա ստանալու ճանապարով։ Մենք որոշեցինք ոչ թե անտառի կողքը կանգնել եւ չթողնել ծառերը կտրել, այլ մտածեցինք ծրագիր, որպեսզի փայտանյութերի օգտագործումը նվազեցնենք։ Ինչպես ջերմամեկուս հասնել բնակարանը, առօրյա ինչ գործողությունների միջոցով պահպանել ջերմությունը եւ նմանատիպ այլ հարցեր տեսական գիտելիքների միջոցով ներկայացվեց մասնակիցներին, խոսվեց դարեր առաջ կառուցվող բնակարանների եւ ներկայիս շենքերի ջերմակայունության մասին։ Ծրագիրն իրականացնելուց հետո, երբ մարդիկ տեսականորեն սովորեցին ինչպես ջերմամեկուս հասնել իրենց բնակարանները, սկսեցին գործնականում օգտագործել իրենց գիտելիքները։ Կայուն անտառ օգտագործում եւ արևային էներգիայի կիրառում խորագրող սեմինարն անցկացվում էր Եվրամիության արևելյան երկրների տարածքային համագործակցության եւ JIZ-ի հովանավորությամբ։ Ծրագիրը Վրաստանում արդեն ավարտել ենք, Լորիում էլ ավարտական փուլում է։ Այս ընթացքում մենք աշխատել ենք երկուական համայնքներում, ինչպես այստեղ, այնպես էլ Վրաստանում։ Ծրագրի ընթացքում Լոռու մարզի 2 համայնքում կառուցվել է արևային 8 չորանոց եւ արևային տաքացուցիչ։ Բացի դա, Սվերլով եւ Ագարակ համայնքներում 4-ական բնակարանների 1 սենյակի ջերմամեկուսացում է իրականացվել։ Ագարակ գյուղում, երբ մենք ծառայեցինք եւ տրամադրեցինք նյութեր 1 սենյակի ջերմամեկուսացման համար, իրանք շատ դուր եկավ եւ իրանք անմիջապես ամբողջ շենքը իրանք ջերմամեկուսացում կատարեցին։ Սաստիկ ձմերը տաք է եղել, քիչ խնայողություն է կատարվել, քանի որ իրանց մոտ ջերմամեկուսացում է։ Ջերմամեկուսացվել է մեր բնակարանը, որ նախկինում ավելի ցուրտ էր, հիմա ահագին այս տարվա ցրտաշուն ձմրան հետ էլ նկատելի փոփոխություն եղավ։ Համեմատաբար բնակարանը ավելի է տաքացել։ Բացի ջերմամեկուսացումից, մեզ համար կառուցել են արևային չորանոց չրեր պատրաստելու համար։ Հիմա էլ ուզում ենք պատրաստել արևային կոլեկտոր, արևի էներգիան որպես ջուր տաքացնելու բնակարանում օգտագործելու համար։ Սեմինարից հետո մասնակիցները երկրի օրվան եւ հայոց ցեղասպանության 102-րդ տարելիցին նվիրված 102 հատ ծառ տնկեցին Ագարակ համայնքում։ Ծառատունքն իրականացվեց Ագարակի միջնակարգ դպրոցի բակում, այն անվանակոչվեց հայ-վրացական պուրակ։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Ստեփանավան, Ագարակ։ Կարոնը գնալով տաքանում, թե ցրտում է բոլոր տեղեկություններին ծանոթ է իմ գործընկերուհի Էռնա Անտոնյանը, վարկյաններ անց կարող հետևել իղանակային կանխատեսումներին, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Evadent Ստոմատոլոգիական կլինիկան և Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում ապրիլի 26-ից 28-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, 29-ից 30-ը երեկոյան ժամերին հյուսիսային առանձին շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպ։ Քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի օդի ջերմաստիճանն ապրիլի 27-ից 30-ն աստիճանաբար կբարձրանա 5-ից 7 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն։ Առանց տեղումների եղանակ են կանխատեսել օդերևութաբանները։
Արավելյում գիշերը սպասվում է 2 աստիճան տաքություն։ Սնդիկի սյունն առավոտյան ժամերին կգրանցի 13 աստիճան տաք։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 0 աստիճան, ցերեկը մինչև 12 աստիճան տաքություն։ Արևային ջերմ եղանակ է սպասվում այստեղ։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։ Սպասվում է անպամածություն։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 2 աստիճան տաքություն։ Սնդիկի սյունն առավոտյան ժամերին կգրանցի 15 աստիճան տաք։ Վանաձորում սնդիկի սյունը կբարձրանա 5 նիշով։ Եղանակը խոստանում է լինել արևային։ Երևանում 26-ից 30-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերն այստեղ կանխատեսվում է 3, ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն։ Այժմ մեկ եղանակային լուր աշխարից։ Չինական հեռուստաընկերություններից մեկի հաղորդավարին ուղիղ եթերի ժամանակ հարվածել է կայծակը։ Միջադեպը տեղի ունեցել, երբ հաղորդավարը կանգնած է եղել փողոցում ու հայտնել եղանակի տեսությունը։ Այդ պահին քաղաքում ամպրոպ է եղել։ Տեսագրությունում երևում է եթերի ժամանակ վառ լուսարձակումը, որից հետո հաղորդավարը բղավել և մի կողմ է նետել անձրևանոցը, որին ենթադրաբար դիպել է կայծակը։ «Իմ ձեռքը թմրեց, ես իմ ձեռքին և անձրևանոցի բռնատեղին տեսա դեղին կայծեր, ինչպես էլեկտրականությունից», ասել է հաղորդավարը։ Եղանակի մասին այսօր այսքանը, ստացվում է անվտանգությունից ելնելով շատ ավելի լավ է եղանակից խոսել միմիայն տաղավարից։ Ցտեսություն։